има урек. Пованес Дъвтян. Ko chat si deli handisates heru staditovner hetevortner sa HD stand up halortumne ogchurumem zes sundukyani anvan teatronis tsankanum bartser dramadrutyun pogh yerekoi entatsvo Leasek vonsek lavek ha amen ich normala ho hivan chek Ինչ եմ հարցնում, չէ, Աստված հեռու պահի իհարկե։ Ինչ եմ հարցնում, որովհետև հիմա այդ սեզոնն է, չէ՞, բոլորը հիվանդանում են, հա։ Այն որ քայլում ես փողոցով, հետևիցդ ու դու փախնում ես, որ հանկարծ չհիվանդանաս դու։ Փախնում ես մի օր, փախնում ես երկու օր, երեք օր, չորրորդ օրը հոփ բռնեց, քեզ է բռնեց։ Ու հաջորդ օրը նույն փողոցով դու քայլում ես։ Ուրեմն ամենատհաճ պահը, որ արդեն զգում ես բռնելա քեզ հիվանդությունը, մնում ես քցի տեղաշոր, էն վերջի մատերի ծերը սառած, որ դողդողալով գնում ես, քթիցդ վազում ա դու։ Էլի գալիս էլ։ Բայց ինքս այսենց պատրաստ դու անում ես, մի հատ անձերոցիկ ունես, ասում ես ծերով, որ շատ չթրջվի, հա ծալում ես մի քիչ հետո մի հատ էլ, մի քիչ հետո էլի ես ծալում մի հատ էլ, վերջում դառնում ես այսքան կլոր ծամոնի պես բան, ու դու ես բռնած, շուտ վազում ես տուն, քեզ գցում ես ներս, վայ, ասում ես ոնց որ հիվանդանում եմ, ընկնում ես անկողին ու սկսվեց, բոլորը դառնում են այդ պահին բժիշկ, նկատել եք, հա։ Մաման գալիս է Մալինայով չայնա բերում, տատիկը մեղրն է բերում, հարևան Անուշ Ծոյան Արտաշատից հն դոշաբն է բերում, վերջում պապան է գալի իր գունաս, մտղա ջան, այդ սախ սուտա ոչի բանը չի օգնում, մի հատ 50 գրամ արախ քցի պերեցով, լրիվ կնգնի տեղը, դու այդ պերցով կեն սարկում ես, խմում ես սոված փորիտ, ստամոքսդ վարվելով, սնքրտալով, վերմակի տակ դողդողալով, ասում ես Աստված ջան, Երանի առավոտը դզվացել եմ, փախնեմ ես տնից, քանի գյուղի պրոֆեսորները չեն եկել, արջի յուղը ձեռները, այս արջի յուղը քցեք երեխի քամագին կլավանա, հորա լավ էլի պապի ջան, հորա, ինձ հիվանդ են բուժում, դուք հիվանդ չեք, գիտեք ես առհասարակ պիտի ասեմ, որ հիվանդություններին շատ բան եմ վերաբերում, զգոն, շատ լուրջ, շատ ուշադիր եմ այդ հարցով, հեն կան չէ մարդիկ, ասենք մեքենայից մի հատ կտոցա գալի, վազացնում են խադավիկի մոտ, այ մոտ տենց առողջականի հարցում է, հենց մի բանը ցավաց, մի երկու օր չանցավ, երրորդ օրը գնում եմ բժիշկի, հա, պարտադիր, որ տեսնեմ ինչ ա եղել բան, հա, ես հիշում եմ փոքր ժամանակվանից ա դա եղել ինձ մոտ, ոնց ասեմ, ասենք մարդ կար փորը ցավում էր, գնում էր զուգարան, ես գնում էի բժիշկի, հա, չգիտեմ, քուրս գնում էր ուջուժով ժամանակ դաշնամուրի, ես գնում էի բժիշկի, այտենց, որպեսզի պատկերացնեք ինչքան եմ գնացել բժիշկի, ես հասկանում եմ բժիշկների ձեռագիրը, ընկերներ, ունեմ, ինչ մեղքս թաքցնեմ, հենց ինձ չեմ գնում, ունեմ առիթներ, օրինակ, չգիտեմ, մշտական գլխացավեր, տեսողությունս, դե, տեսնում եք, խնդիր կա, ատամներս լրիվ սարկած, սիրտը առիթմիա, ստամոքսը գաստրիտ, լյարդը մեծացած, աղիները պրոբլեմ կա, մի խոսքով, տարբեր հարցեր կան, հիմա չեմ կարող ասել, ու նաև ես շատ պանիկյոր եմ, համ, պիտի ասեմ, որ պանիկյոր ես քաշել եմ իմ պապային, ես հլը եղած բաներից եմ պանիկանում, ինքը չեղած, որպեսի պատկերացնեք ինչ աստիճանի պանիկյորա պապան, ես ասեմ, որ հենց անձրևա գալիս, ինքը գնումա բժիշկի հարցնելու համար ինչի հոդերս չեն ցավում, սմալնայք ու մի բան չի եղել, հա, իրա բոլոր ընկերները, հասակակիցները ինչ հարց ունենում են, ինքն է հետները նավսյակի մի հատ գնումա, որպեսի ավելի լավ պատկերացնեք պապայի պանիկյորության աստիճանը, ասեմ, որ մի անգամ բժշկական հաղորդում էր գնում հեռուստացույցով, տենց հաղորդումներ կան, չէ, տեսած կլնեք, որ հավաքվում են ու ուրախ դեմքով խոսում են մեծերի և փոքրերի քխիկների մասին, այդ օրը, ասենք, չգիտեմ, ոնց է, ապրիր առողջ, ոնց է լինում վերնագրերը, ապրիր առողջ Հայկուհի Սրվանցտյանի հետ, յանի որ Հայկուհին չլներ, ազգովի բարի էին գնացել, չգիտեմ, այդ օրը շաքարային դիաբետի մասին էր հաղորդումը, ու պապան կլանված նայում էր, ես նայում, ոնց է նայում, գիտեք, լրիվ մեջներ, էլի հա, սուսեքը լբան, ձեն մի անեք, երբեք տենց ոչ իման չեր նայել, նայեց, հաղորդումը վերջացավ, անջատեց, ասեց, ես շաքար ունեմ, ասի մեղա, լավա 02-ը չեր նայում, պատկերացնում եք, նայեր, վերջանար, անջատեր, ես հանցագործ եմ,
Ասի այ պապաջանին շաքարին չէ, հա շաքարուն եմ տղա ջան, ասում չէ լսում ինչ էր ասում, սա սիմպտոմները ես ունեմ, բերանս չորանում ա, ասում եմ պապա ջան, արագ ես խոսում դրանից ա բերան ջան, լսպասի, չորը շաքարուն եմ ես, շաքար ու խառնվել ա, պանիկայանում, այդ դիմացի 2-3 օր հետը խոսալ չէր լինում, թթված դեմքում մի հատ քաղցր բարը իր ասում, նեղվում էր դե քաղցր չի կարելի, շաքարուն իմ արդը, հասկանում մի խոսքով շաքարուն եմ, շաքարուն ասում պապա ջան, տենց չէ էլի, տենց ուղակի ասում ես, գնանք մի հատ ստուգ ենք, հա գնանք ստուգ ենք, բան գնացինք, անալիզ տվեցինք, պատասխանը եկավ նորմալ, ասում եմ հա ինչ կասես, ասեց արա տղա ջան, դրանք բան չեն հասկանում, դու դրանց դեմքից չհասկացար, որ ղասաբ են դրանք, բժիշկ չեն, նորից ու ես շաքարուն եմ, նորից շարունակվում ա, ասի լավ երկրորդ տեղը գնանք, ավելի տենց հայտնի կլինի կա, գնացինք, նորից տվեցինք անալիզները, պատասխանը եկավ նույնը, բայց իրա պատասխաններ էր նույնը, արա ասեց, սա հանգրագետ են, գիտես ես երկրի բիժ, ես աչքից դուս գամ, դուսը ստուգվեմ։ Մի խոսքով, տենց էլի մի քանի օր նեղված ման էր գալիս, զանգեց մի հատ հին ընկեր ուներ բժիշկ, Աբո ջան ասեց, գործս հասել ա քեզ ցավը տանեմ, ուրեմն շաքար ունեմ, որտեղ ստուգում են, ասում ա, նորմալ ա ցույց տալի, այսինքն ցույց չի տալի, էլի, ինչ անեմ։ Այս բժիշկը չգիտեմ ինչ ասեց ընկերը, ես իմ որտեղ գնա ստուգվի, բան գնաց, այդտեղ էլ տվեց անալիզ, պատասխանը եկավ 0.000, ես իմ ինչքան գրել էին, մի տեսնեիք ոնց էր ուրախացել, ոնց սիրտը տեղ ընկավ, այդ օրը եկավ տորթով, շամպայնով, բան տենց, ընկերներս էլ տունն էին, նստած խմում էինք, բա մի խմոցի, մի բան, այս ախմախները, բա մեր ընկերոջ հերը շաքարա ունեցե, արի տղայա ունեցե, արա վերջը խմեցին, գրկին պապային թրցնում են, արա ասում եմ իջացրեք, արա կվախենա, շաքարը կբարձանա այդ մարդու, արա այդ պահին է մաման առիթը չի կորցնում, լամպեշկեն ձեռը եկել, էդիկ ջան մի հատ էս փոխի էլի, քանի վերևն ես, 2 ամիսա խնդրում։ Մի խոսքով, ես ինչի համար պատմեցի, որ հասկանաք ում եմ ես քաշել, սենց պանիկյոր, ես ունեմ շատ պատմություններ իհարկե բժիշկների հիվանդությունների հետ կապված, ուրախիքի վիրահատության մասին իմ կուզեմ պատմել, գիտեմ ովքեր որ չեն լսել, կարծում եմ հետաքրքիր կլինի, իմ ուրախիքի վիրահատությունը դա բեմադրություն էր, ես էի բեմադրել, ուրեմն 7-րդ դասարանը, ֆիզիկա, քիմիա, կենսաբանություն, չգիտեմ, տարբեր առարկաներ են ավելացել, ես էլ չեմ սիրում, դե չգիտեմ, տեղյակ եք թե չէ, ես շատ փոքր հասակից հստակ որոշել էի, որ պիտի դերասան դառնամ, դա անբեկանելի էր, ու ես քիմիա, ֆիզիկա, բան ինձ պետ չեն, չեմ կարում սովորեմ, նեղվում եմ, լացակումած եմ, որ ասում եմ, մամ ջան, չեմ կարում ես քիմիան սովորեմ, նայում ասում ա, տղա ջան, դա քիմիան չի, ֆիզիկան ա, շարունակի սովորել, այսինքն ինչ-որ վիճակ, ասում եմ, մամ, խնդրում եմ, տուր այդ գրեչկի մեջի սևերը օգնեմ, հանեմ, այնքան որ դաշ չանեմ, անցի դասերը տարա, պապ, ասում եմ, ավտոն տուր տանեմ, լվանամ, արա դասերը տարա, կտամ մոյկա կլվան, դաս որ չսովորար, մոյկում ավտո լվացող ես դառնալու, գնա սովորի, որ չեմ կարում սովորեմ, բան, հասունացավ այդ պահ, ասի, ուրախիքս լավ չի, ես պետք ա վիրահատվեմ, հետաքրքրվեցի, որտեղ կա, որտեղ ա ցավում այդ հատվածը, հա, հասկացա, որ այս մասում ա, հետո ասեցի, որ խփում ա, հա, ինչ-որ ձգում ա աչ, ոտքը, ես չեմ էլ զգացել այդ ամեն ինչը, ու սկսեցի, վախ, այս մասը ցավում ա, բան զգացի ուշադրություն չեն դարձնում, մի քանի օր անցավ, ասի, մամա, ոնց որ ձգվում ա ոտս, վայ, ձգվելու անուն լսեցի, մաման էլ պակաս պանիկյոր չի, պապան ու մաման, վայ, երեխուք ուրախիքն ա, տարանք հիվանդանոց, մի խոսքով 10 րոպեից արդեն բժիշկի կաբինետում պարկած էի, եկավ խիրուրգը, ասեց, ինչ ա եղել, ասի ջան, բան, ասի ցավում ա, ձգվում ա ոտս, հա, ասեց, ստեղ ցավում ա, ասի հա, իսկ ստեղ, օյ, ասի ավելի, ստեղ, օյ, մտքիս մեջ ասում եմ, դավայ, դավայ, գորա, մի ամիս ֆիզիկա չես անելու, դավայ, օխ, իսկ ստեղ, օխ, ու ավելի եմ բարձրացնում ձերս, ա, ասեց, հանգստացի, տղա ջան, ես արդեն անկետան եմ գրում, հա, ասի, ներողություն, մի խոսքով ասեց, շտապ պիտի վիրահատվի, շատ ծանր վիճակ ա, բան, մաման ասեց, դե գնանք պատրաստվենք, վաղ կգանք, չէ, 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 ասեց, վաղվա չի կարելի, թող էլ, շատ սրված վիճակ ա, հենց այսօր, բան, ինչ գլուխները ցավացնեմ, մի կես ժամ, մի ժամ, ինչ-որ տենց անալիզներ, բաներ, ստուգումներ վերցրեցին, մի անգամից վիրահատարան, վիրահատությունից հանեցին, նարկոզից դուրս եկա, տեսա մաման կանգնած ա գլխիս վերևը, ասեց, ո՞նց ես, բալես, չէ, մաման տենց չի խոսում, նարկոզից դուրս գալուց էի ես տենց լսում, ասի լավ եմ, ասեց, իմացար պապատ ինչ ասեց, ասի ինչ, խոսել ա խիրուրգի հետ, խիրուրգը ասել ա, 10 րոպե էլ ուշացնեիք, կարող ա չփրկեինք երեխու կյանքը, արա հետո մեզ են ասում դերասան, էլ ընդեղ նայ,
շատ շատ հետաքրքիր պատմություններ կան։ Վերջերս մի քանի տարի առաջ նորից ինչ որ պանիկա բռնեց իմ մոտ այդ թեմայով, այս կողքս անդադ ծակում էր, հա։ Ասում եմ, աղիներն է, աղիքն է, հաստաղիքն է, մի բան կա, ասում եմ, մի բան չլինի վատ, վայ, ու արդեն խորացել եմ, ես պիտի գնամ բժշկի, լարված գրաֆիկով էլ աշխատում էի, մեկը հարմարացրեցի, արանքը ճղեցի, գնացի, հերթագրվեցի, մի խոսքով մտա, բարձրացեց, բաներ կասի բժիշկ ջան, ասեց, Հովանես ջան, հանգիստ եղ, հնարավոր է գազել, չէ՞ չասի, ինչ գազ, ես չգիտեմ, ուրեմն ընդ ինչ որ բան, ես եմ իրան, է, համոզում ինքնաբժիշկը։ Դե ասեց, պիտի նայենք, հա, ասի, մի հատ նայեք, էլի ասի, չէ, ասեց, տենց չէ, ասեց, պիտի մտնենք ներս նայենք, հա, ասի, մտնենք ներս նայենք, խնդիր չկա, ես գիտեմ ներսի սենյակը նկատի ունի, չէ, ասեց, Հովանես ջան, ճիշտ չհասկացաք, պիտի մտնենք ներս ու նայենք, արա, ասի, այդ կտրվածքով, չէ, ասեց, առանց կտրվածքի, ուղակի, տենց, ասեց, ասի, բժիշկ ջան, ասի, ուղղակի մի հատ հարց է ինձ տանջում, բաբրածս, ասես, չէ, Վարդյան, ես այդ դեպքը չի, բժշկություն է, բան, համել ենց կոնֆիդենցիալությունը պահում ենք, ոչ մեկ չի իմանա, ու իսկապես ոչ մեկի չեն ասել, գիտեք, մինչ է իմա, եթե հնարավոր է դուք էլ, էլի, ստեղ ընդեղ շատ բան ինֆորմացիա է, մի խոսքով լավ ասեցի, բժիշկ ջան, ասի, վաղը կգամ, էլի, ասի, գոնե մի օր էլ ավել մաքուր ապրեմ, էլի բան է, հասկանում եք, չէ, ասեց, այսօրվա գործը վաղվա չի կարելի թողել, Հովանես, գործը ասում դրան, հասկանում եք, ինչ է իմ համար կարմիր խնձորի նման բան, իր համար գործ է կոչվում։ Դե ասի, լավ, ինչ ասեմ, գնանք ներս, հենց տեղային ինչ որ անեսթեզիա թմրեցում բան, ման, հենց այդ գործիկ շլանգ էր ինչ որ, հենց շլանգը մտցրին, օպ, խառնվեցի իրար, այ, մի ուզում եմ գորգորամ, ձենամ, հետո ասում եմ, որը կարող է սխալ հասկանան, ինչ գորգորամ, տես լարված, ձգված, պարկած եմ, կողքի վրա, ասես, թույլ պահեք, թույլ պահեք, մի խոսքով, ասես, ասում եմ, երբ պիտի վերջանա, վարկյաններն եմ հաշվում, է, րոպեները չէ, վարկյան առաջ վերջանա այդ դժողքը, մեկ էլ սենց ձգվեց, նայեց դեմքի, սենց ասաց, հա, ոնց է, նորմալ է, դե ասի, որ ասեմ ես իմ ինչ է, ասենք մի տղամարդ էլ դու ես, էլի, դու ուլներ իմ տեղը, քո համար ոնց կլներ մտածում, բան, այդ հազիվ էդ հարցն էլ ցրեցի, մի 20 վայրկյան չանցես նորից, հը, Հովանես ջան, լավ, հա, ասի, վայ, ընտիր, ընտիր, սենց լավը լը չեր եղե, ասի, գազան, յո, մանյակ արա, գիտեք, ես ամենաշատ ինչից եմ նյարդայնանում ու նեղվում, այդ դարավոր հերթերից, այդ հիվանդանոցների, չէ, նենց չի, որ ես չեմ սիրում հերթ կանգնել կամ կարգա պահճեմ, ես շատ հանգիստ պացիենտ եմ, ամեն ինչի մեջ տեղավորվող, հասկացող, ես նեղվում եմ այդ մարդկանց հայացքներից, հա, հիմնականում, որ ճանաչում են ու նայում են այդ քչփչոց, «Ա, չի ճանայել, ոչ ոմ ասական, մենք էլ հետաքրքրասեր ազգ ենք, չէ»։ Կոնկրետ նայում են, որ բժիշկի կաբինետի դեմն ես կանգնած, որ հասկանան ինչի խնդիր ունես, ու են անտաշները, էլի անտաշները մեջները, «Աղջի ջան»։ Բարձր բոլորի ուշադրությունը գրավում, «Էն Հովանես Դարսյանը չի»։ Էն էլ, «Ուրա, ուրա»։ Սկորի սիրենաները լնի էդ հիվանդանոցում, «Հենա, աղջի հենա, սեքսապատալոգի դրան դեմը կայնածա»։ Հրը լավ, էլի, բա կարելի է, ու դու գետին ես մտնում, հարաս, ամաչում եմ, բան, խայտարակ եմ մնում, հետո ասում եմ, հլը մի ռոպե, բայց ինչ կա ամաչելու, հա, որ դերասանես իրանք չունես, հա, բժիշկի ծառայություններից օգտվել, նորմալ է, էլի, այդ ինչքան կոմպլեքսավորված ենք մենք, ընկերներ, համաձայնեք, թե չէ, որ մենք կոմպլեքսավորված ազգ ենք, հա, սարսափելի, ու ես մեկ-մեկ մտածում եմ, ասում եմ, հլը նայ, էլի, կոմպլեքսների պատճառով ինչեր կարող է եղած լինեն, ինչեր կարող է տուժած լինեն, օրինակ ինչ ա նշանակում կոմպլեքսավորվեցի, այդ մասնագիտությունը չընտրեցի, բայց սիրում էր է, կարար տենց մեծ մարդ դառնան, ասենք պատկերացնում եք ինչքան հանճարներ, տաղանդավոր մարդիկ, լեգենդներ կորցրած կլինի աշխարը այդ կոմպլեքսների պատճառով, հա, օրինակ պատկերացնում եք Պագանինի հերը քյարթուլն էր, չթողեր երեխեն գնա ջութակի, ասենք, իմ երեխեն նրա ջութը բացառված է եղբայր, ու վերջ չենք ունենում Պագանինի, հլը, հլը Պագանինի, հլը հիշեք, հա?
հերը քյարթու հլը խորացի բացրացան իմ տղը չիկն ջտակն վագի սաղթաղով խայտարակ տնդդա գնացող եկողը գակայնի երեխուս ասի մյա տնրեն տնրեն տա վերջ ու չեր լինում Պագանինի, հասկանում եք? Ընդհանրապես ամբողջ աշխարի կոմպլեքսները կոմպլեկտով տվածա մեր ազգին, հա? Ես չգիտեմ մի հատ ուրիշ ազգ, ժողովուրդ, որ, ասենք, ընկերոջ տունը զուգարան մտնելուց, դուրը բաց են թողում, լվացվելուց, հա? Որ տեսնեն մենակ լվացվում է, ուրիշ բան չի անում. Այդ գիտեք ինչ մեծ կոմպլեքս է, հա? Ասենք, որ ուրիշ բան աներ, ինչ զուգարան, այլ չէ, բայց նայեք, որ ես միայն, այդ շատ մեծ կո, կամ նույն զուգարանը ասենք, մտնում է, նստում է, հա, ասենք, ենթադրենք, մեկը գալի լուսը անջատում է, լինում են, չէ՞, տենց դեպքեր, բոլորիս հետ էլ եղել են երևի։ Արա, ամաչում է ձեն հանի, կոմպլեքսավորվում է, հասկանում եք, ձեն չի հանում, մթի մեջ նստում է։ Ինքը գերադասում է այդ մթի մեջ, խարխափելով, մխտրվելով, մի կերպ եզրափակի իր գործողությունները, բայց մի հատ ամաչում է ասի, «Աու, այստեղ մարդ կա»։ Չէ, չէ, ինքը տենց մի կերպ բան, մի կերպ տենց դուսագալի, դուսվան, տենց ամփոփելով բան դուսագալի, այդտեղ մի հատ ավելի մեծ խայտարակություն է սպասում։ Այդ տանտիկինը, «Վայ, ոյ ջան, դու ներսնիր, ցավը տունեմ, չգիտեի կդերես»։ Ես գիտեմ զուգանում մարդ չկա լուսանջատեն, բայց ինչի՞ ես ասում, մի հատ ասա այբալա ջան, որ դու զուգարան ես, նստեր»։ Մի հատ էլ այդպես գետինը մտնում, ասում ես, ոչինչ, ոչինչ, ինչ է ոչինչ, էր այդ դեպիլը, սվիտրի թևերը տեսել, ես դրա, ոչինչ, ոչինչ, HD Stand-up-ի հովանավորն է Ծիրան սուպերմարկետների ցանցը, ծիրան.am online պատվերների կայքով և առաքման ծառայությունով։ Կատարեք online գնումներ խնայելով ձեր ժամանակը կամ պարզապես զանգահարեք 8022 կարճ հեռախոսը համարին։ Կոմպլեքսները ամենուր են, բոլոր տարիքներում, հա, թեկուս դեռահաս, պատանի, հա, որ նոր մտնում է կյանք, սեռական կյանքա, բան, հանդիպում ունի աղջկա հետ, մտնում է դեղատուն, որ բան վերցնի, իմացաք, չասեմ, կոմպլեքսավորվում եմ, ասեմ։ Հա, բայց ինքն էլ կոմպլեքսավորվում է, որ բայց տղայա երեխայած մի հատ, ինչը, ինչը կուզում, երիտասար, մի հատ անդուր կնիկ են, չինքնա բավարարված, տենց, ինչ, ինչ, մի հատ, ինչ, ինչ ասեք, ինչ գիդի է, գիդի, բայց մինչև էր չու պատալի երեխում, խայտարականում, ես էլ ջուրը գնում է վրից, տակավին երիտասարդ, ասում է մի, մի հատ այս, կոնկրետ, ինչ, կոնկրետ, որոյն, որ ուզում ես ասես կոնկրետ քեզնից, մի հատ տու գնամ, որոյս, ի՞նչ զզվելի կնիկ, արա, ինչի մենակ այդ տարիքում, բոլոր տարիքներում մենք կոմպլեքսավորված ենք, բոլոր, ասենք մեծ մարդ է, սեղանակ ցե ռեստորանում, հա, ընտանիքով կամ ընկերներով, ամեն ինչ կա սեղանին, ուտում են, խմում են, բան վերջում ասում ես, բանը ձեր տված չէ, ինչ որ մի ուտ ես, ասենք, ասում ես տարեք տուն, էլի, արա խնդալ ես տալի վրեզ, այ աղբերի, բայց ինչ կա, դու վճարել ես, չէ դրա համար, դու ասում ես տարեք, չէ, չէ, ամթե, այդ մասին մի էլ խոսա, վեկացեք, վեկացեք, գնացինք, ու դու սա գալի կուպեից մի աչքով, գիտեք ինչի, որտև այն մի աչքը մնացել է ստերլեցի են թիկեկի մեջ, որ չկարացավ ուտի, վքնած էր, ոչ էլ տարավ հետը։ Անդադար, անդադար են կոմպլեքսները, քյարթու տղեկի տեսակ կա, իրանք են շատ կոմպլեքսավորված են, տենց որ ասենք անձրևա գալի, ասում ես զոնտիկ տանք, բան, դու չէ, եղբեր նոր մլացան, մտնենը միշտ զոնտիկն է, երկու կաթիլ անձրև, բայց հեղեղ է դուսը, հանում ես պենջակի վարատնիկները հանում է վերև, իսկ գլուխը մցնում է, այսինքն վարատնիկը երկար չի, կարճատ ականջներն է մցնում վարատնիկի տակ, ձերները դնում է ջեբը, դուսը գալի լուժայի մեջով գորտի նման մետր-մետր լխկվելով գնում է, բայց զոնտիկ չէ, երբեք, երբեք, կամ ասենք ամուսիններ են, անցնում են փողոցը, մարդը կնգան, աղջի անո, կամ ազել չէ, ավտոյի դա կնգնես խայտարակ կլնենք, արա, նայք ինչի մասին է մտածում, ասմա խայտարակ կլնենք, դուք հասկանում եք, ուրեմը, որ կնիկը հեսա լխկվելու է այդ հեջ, բայց խայտարակ չլնենք,
Պատկերացնու՞մ եք ցեն ավտոյի տակ մեկը գտնի, «Էսում կնոջ դիակնա, արա մերն արա, խայտարը կլանք, թրի ավը»։ Սարսափելի կոմպլեքսավորված ենք։ Կամ ասենք մազերը թափվում է, հա, տղամարդկանց, երեն 70% քաչալանում են, չէ՞, ես էլ ունեմ այդ խնդիրը, ժառանգական է, բան, ասենց, արա գնում են մաս կրակելու, էդ ինչ է, էլ, ասենք, մաս կրակելու տեղն է թվեր են կրակում, գիտեք, էդ պտի ունենաս, եթե ունես, համապատասխան եղբայր ջան, տալիս ես, ասենք, թե։ Բայց եթե չունենք ինչ ենք անում, ես կոմից երկարացնում ենք, բերում ստեղ փագում, էդ էլ է կոմպլեքս, քաչալս չերևա, խայտարակ չլնենք։ Կամ հերու չգնանք, լավ, տղաներ, տղամարդիկ, գնում ենք ուրոլոգի մոտ, խնդրով, հա, ստուգման, ասում ա շալվարը իջացրեք, արա մանթու ենք ընկնում մի տեսակ, հա, կոմպլեքսավորվում ենք, բայց ինչի տեղյակ չենք, հա, այդ մասին, կարող ա նորություններ, չգիտեր ուր ասելու ա տեն, ասենք ինչ է իր մտածում, հեռվից նայելու ա շալվարի վրա, ասես, ո, ես ինչ բորբոքված վիճակ ա, երիտասարդ, ես ինչ է կարե։ Այս նայեք հիվանդություններից ու կոմպլեքսներից եմ, չէ՞ խոսում այսօր, բայց ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել մի շատ կարևոր հանգամանքի վրա, որ կոմպլեքսներն ու հիվանդությունները անմիջականորեն կապված են իրար հետ, համաձայն չեք, շատ դեպքերում, հա։ Օրինակ ես վերջին COVID-ի վրա գնանք, հա, ինչքան մարդիկ կոմպլեքսավորվելուց շատացրեցին վարակ, ասենք, այ աղբեր ջան, մեր հայաթի մեջի խանութն էլ մասկով մտնենք, ընկեր, դե հասա գնանք մեռնենք, էլի։ Ու տենց մենակ ինքը չի մտածում, ամբողջ հայաթի տղաները տենց են մտածում, դրա համար կոմպլեքսավոր մտնում են ներս, կոնտակտավոր դուրս են գալիս խանութից։ Միջազգ դուք արդեն պատվաստվել եք, հա, կան մարդիկ, ովքեր պատվաստվել են, մի հատ ձեռք բարձրացրեք, ո, հասկացա, իսկ որն եք օգտագործել, չինական, ռուսական, ինչի համար եմ հարցնում, որտև ես էլ եմ պատրաստվում, պատվաստվեմ շուտով, իմանամ, հա, հա, հիմա դա ես գիտեմ, հայավարի հեսա, ով ինչ սրսկվելա, հետա խորհուրդ տալու, հա, ովը ջան, ԱստրաԶենեկան ռադարը Սպուտնիկից լավը չկա, ախպեր, տարիներ առաջ կմտածեք, որ կգա տարիներ հետո մի պահ, որ առանց ամաչելու բարձրաձայն իրար խորհուրդ կտանք, ինչ լցնենք թևերներս, ես չէ, անկեղծ, երկու ամիս առաջ էր մոտավոր, ընկերներիցս մեկին պատվաստվել էր, հարցրեցի, ոնց ա, ինչ ա, ինչ զգացողություններն ա, որով ես արել, բանը, սապեր չինականով եմ արել, հասի, ոնց էր, ասի, մի հատ սրսկվել եմ, մի հատ է պտի սրսկվեմ, արանգա վնուշկեքի մեջ, ասում եմ, նայ, ուրեմը չինականը լավը չի, էլի փաստորեն, որ մի հատ սրսկվել ա, բան չի ասել, երևի մի հատ է կանտրոլնի պտի սրսկվի, հետո հասկացա, որ բոլորն էլ երկու հատ են սրսկվում։ Գիտեք ամենահետաքրքիրը որն է այս վակցինացիայի խոսակցությունների մեջ, այդ չիպավորման մասին թեմաները, հա, ձեզ հանդիպելա, որ ինքը գիտեք ինչ կերպարա, ախպեր ջան, դու ընձի լսի, արա, հանգաշ չչերը սրսկվես, չիպավորում են սաղ շարժիցդ կուրսիլն են ուրենց գնում, ինչը սանան, ու ինքը հասկացակ չէ, որ կերպարնա, որ ուզում ես ասես, եղբայր ջան, կոնկրետ քեզ, որ չիպավորելու են, ինչիցդ պտի տեղյակը լնեն, հա, ոնց ես տնից իշնում բիսետկա, բիսետկի տուն, հա, ու ինքը հետ նույն տիպն է, որ պնը նոկյայով է խոսում, ուր անգրծ ոչ միք չլսի, բայց ինքը չի հաշվարկե, որ էդ հեռախոսով խոսահուզնից բարձր ա լսում, կողքիններն էլ են լսում, էդ էլ այ հիվանդությունը, որ կոչվում ա ինչ, մանյա, ոնց էր, մանյա պրիսլեդովանյա, հա, որ քեզ անընդհատ հետևում են, քեզ թվում անընդհատ հետևում են, Viber-ով զանգի չլսեն, ախպերս, WhatsApp-ով գրի չկարդան, օրինակ ես չեմ նեղում, որ ինձ հետևում են, գիտեք, ասեմ ավելին, նույնիսկ ուրախ եմ, նենց որ արխային շարունակեք հետևել ինձ սոցիալական կայքերում, իսկ կենթանի շփման համար կհանդիպենք թատրոններում, լավ եղեք, առողջ եղեք, տակ հագնվեք, չմրսեք, ես էլ գնամ մի հատ Մալինայով չայ խմեմ, առավոտից քթերս ֆսֆսում ա, մի բան եղած չլինի, շնորհակալություն, սա HD stand-up-ն էր, կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից, էհեհեյ! Սիրելի հանդիսատես, ասի ասեմ, չասեք չասեց։ Նոր ստենդափ կատակերգություն, նոյեմբերի 6-ին և 7-ին, ժամը 19:30-ին Սունդուկյանի անվան թատրոնում։ Ձեռք բերեք ձեր տոմսերը օնլայն tomsark.am կայքից կամ զանգահարեք հետևյալ հեռախոսահամարով։ Սիրով կսպասեմ ձեզ։